Այդ ծառայությունը հիմնականում կատարելու է ալյուտրանքային պարջատեսակներ եւ հիմնականում տեխնիկական հագեցվածության շնորհիվ վերահսկելի է լինելու նաեւ տեսանելի է լինելու թափանցիկ լինելու նաեւ գործունեությունը մասնավորապես եթե խախտման միջոցը ընդդված էլեկտրոնային եղանակով ներահսկողությունը այդ էլեկտրոնային համակարգը թույլ է տալու հսկել եւ հետադարձ նայել թե այդ մարդը փաստացի որտեղ է գտնվել ամբողջ այդ հսկողության ընթացքում չեմ կարծում որ այդ ծառայության գործունեության ընթացքում կոռուպցիոն ռիսկեր լինեն այդուհանդերձ մենք փորձենք օրենսդրությունը այն եղանակով մշակել եւ նաեւ լայն քննարկումներ կազմակերպել ինչպես եւ արել ենք հայեցակարգում որպեսզի բոլոր շահագրգիռ կողմերը այդ թվում հասարակական կազմակերպությունները միջազգայինները իրենց կարծիքը արտահայտեն այդուհանդերձ մենք օգտագործում ենք եվրոպական միության լավագույն փորձը այս ծառայությունների ներդրման նաեւ մեր հարևան երկրներում փորձենք ուսումնասիրել մասնավորապես Վրաստանում է ներդրված ուսումնասիրել ենք Խորվացիայի օրինակը եւ տարբեր այլ երկրների որոնք որ մեր համար նաեւ ուղանիշ են հանդիսանում եւ նրանց բացերը ինչ որ գրանցվել են ծառայության գործարքման ընթացքում մենք փորձենք որ այդ բացերից խուսափենք հիմնական որ մոդելին է առաջնություն տալիս մենք դասական մոդելն ենք դասական մոդելը ենթադրում որ ռոբոտական ծառայությունը գործելու է 4 փուլերով դա միջդատական այսինքն մինչև անձի խափանման միջոցի ընտրության ընթացքում ռոբոտական ծառայությունը պետք է իր համապատասխան հաշվետվությունը տա տվյալ անձի վերաբերյալ միջդատական փուլում ռոբոտական ծառայությունը պետք է համապատասխան հաշվետվություն պատրաստի դատարանի համար արդյոք կարիք կա որ այդ տվյալ անձը պատիժի գնի ազատազրկման ձևով պենիտենցիար եւ հետ պենիտենցիար փուլերում այսինքն պատիժի կատարման փուլում եւ պատիժի կատարումից հետո դատապարտցալու ուղման այդ փուլերում որպեսզի այդ հսկողությունը իրականացվի հա պատիժի կատարման փուլը այն դա այն փուլն է որ հիմա այդ դրանքայինը իրականացվում է այն տարբերությամբ որ ներկայումս քրեական եւ քրեադատավարական օրենսդրությամբ որոշակի պատժամիջոցներ կառուցվեն այլընտրանքային եւ նաեւ այլընտրանքային խափանման միջոցներ, որոնք նույնպես այս ռոբոտական ծառայությունը իրականացնի եւ կարեւոր խնդիրը նաեւ որ մենք փորձելու ենք որպեսզի ռոբոտական ծառայությունը նաեւ աշխատանք տանի դատապարտցալի ազատվելուց հետո, այսինքն նրա աշխատանքի տեղավորման հետ կապված պատժից պայմանական վաղակետ ազատման դեպքում կամ պատժից ազատման դեպքում հսկողություն սահմանի դատապարտցալի վարկագծի նկատմամբ եւ աշխատանք տանի եւ դատապարտցալի եւ նրա ընտանիքի անդամների հետ։ Իսկ ծառայությունը ինչ ազդեցություն կարող գործել դատարանի վրա, արդյոք վերադասի դատարանից թե ոչ։ Բացարձակ, սուս խորհրդատվական բնույթ է գրելու ծառայության հաշվետվությունները թե դատարանի համար, թե պատժից պայմանական վաղակետ ազատման փուլում, թե խափանման միջոցը ընտրելու փուլում զուտ խորհրդատվական բնույթի են լինելու հաշվետվությունները եւ օրենսդրությամբ նախատեսելու դեպքեր, որ դատարանը կամ նախաքննության մարմինը իրենք են որոշելու կարիք կա դիմել եւ պրոբացիա եզրակացություն ստանալ, թե չէ, սա խորհրդատվական բնույթ է գրելու ավելի շատ օգնելու է նախաքննության մարմիններին եւ դատարանին, որպեսզի անձի վերաբերյալ օբյեկտիվ հավաստի տեղեկատվություն հավաքի։